Բարձրագույն կրթություն չունեցող կամավոր ատեստավորումից էլ բավարար միավոր չստացած ու հետևաբար օրենքի պահանջով աշխատանքից ազատված ուսուցիչների համար մասնագիտությամբ աշխատելու նոր հնարավորություն է ստեղծվում։ Հիշեցնենք, միջին մասնագիտական կրթությամբ մանկավարժները 1300-ն էին, կամավոր ատեստավորմանը մասնակցել էին միայն 894-ը, իսկ ատեստավորված էր համարվել ու մանկավարժական գործունեությունը շարունակելու իրավունք ստացել կեսից էլ պակասը՝ 354-ը։ Հաշվի առնելով, որ այս ուսուցիչների շատերը բազմափորձ են եւ բավականին բարձր արդյունավետությամբ աշխատում են, ու փորձում ենք ներդնել նոր ծրագրեր, որոնք ուղված կլինեն այս ուսուցիչների համար թե մասնագիտական կարողությունների զարգացմանը եւ թե նաեւ դպրոցում աշխատելու հնարավորության ընձեռմանը։ Կրթական գերատեսչության մշակած նախագծով, որը դրված է հանրային քննարկման, հնարավորություն է ստեղծվում եւս մեկ անգամ մասնակցել կամավոր ատեստավորմանը, մինչ այդ վերապատրաստվելով։ Այս ուսուցիչների կողմից բարձրացվեց հարց, որ իրենք կուզեին նաեւ կամավոր ատեստավորման մասնակցելուց առաջ վերապատրաստման հնարավորություն ունենան, ինչպես մյուս ուսուցիչները, ովքեր եթե առաջին տարում չեն հաղթահարում կամավոր ատեստավորումը, վերապատրաստման հնարավորություն ունենում պետական բյուջեի հաշվին։ Շատերն էլ ըստ նախարարի տեղակալի ցանկություն են հայտնել բարձրագույն կրթություն ստանալ, և պետությունը պատրաստ է տալ այդ հնարավորությունը։ Շրջանառվող նախագծով առաջարկվում է, որ կհավաքագրվեն այդ ուսուցիչների տվյալները, որոնք ցանկանում են բարձրագույն կրթություն ստանալ, և դրան համապատասխան արդեն կփորձենք պետական բյուջեից միջոցներ հատկացնել։ Բայց կարևոր պայման է առաջադիմությունը։ Նախագծով սահմանվում է, որ առաջին կիսամյակից հետո ուսման վարձի փոխհատուցումը դադարեցվում է, եթե շահառուն չի ապահովում առնվազն 60% մոգ, միջին որակական գնահատական։ Կամավոր ատեստավորմանը մասնակցելու նշված հնարավորությունից բացի, այս ուսուցիչների խնդրանքով քննարկվում է անցկացնել ևս մեկ արտահերտ ատեստավորում միայն միջին մասնագիտական կրթությամբ ուսուցիչների համար։ Ամենայն հավանականությամբ դա կլինի մարտին, այս դեպքում վերապատրաստում չի նախորդի։ Հիմա փորձում ենք արագ կազմակերպել, բնականաբար գործընթացը բավականին մեծացավալ է, որովհետև բոլոր այդ ուսուցիչների բոլոր ուղղությունների համար պիտի լրացուցիչ թեստեր մշակվեն, առաջադրանքներ մշակվեն։ Կարծում եմ 2-7 օրը արդեն հայտագրումը կբացվի, մենք կարճ ժամկետով հայտագրման հնարավորություն կընձեռենք ուսուցիչներին 10 օրվա ժամկետում։ Նախարարի տեղակալը կարծում է, ուսուցիչների համար առավել նախընտրելի կլինի օգտվել ատեստավորումների հնարավորությունից, քանի որ բարձրագույն կրթություն ստանալու ընթացքում աշխատել չեն կարողանա։ Օրենքը դա թույլ է տալիս միայն վերջին կուրսի ուսանողներին գյուղական դպրոցներում։ Հրապարակված նախագծի վերաբերյալ առաջարկների ու կարծիքների բաժնում դրականի կողքին շատ են բացասականները։ Արձագանքողներից մեկն օրինակ կարծում է, որ աջակցությունն իրական կլիներ, եթե ուսուցիչը զուգահեռաբար աշխատելու հնարավորություն ունենար։ Առաջարկվում է նաև վերականգնել ատեստավորման նվազագույն շեմին 60%-ին մոտ արդյունք ունեցած ուսուցիչների աշխատանքը մինչև կենսաթոշակի անցնելը, հաշվի առնելով աշակերտների, ծնողների, ուսուցիչների կարծիքը։ Նախարարությունն էլ իր հերթին հղում է անում դա արգելող օրենսդրությանը։ Աննա Զախարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր,